Բանակցում ենք, որ սիամենի ճանենք, որ գնային տապանին չլինի այնպիսի, որը կլինի բեր կամ որը կլինի պրոբլեմատիկ, թե ասրակ սպարող է համար և թե տնտեսության։ Պարոն Գրիգորյան ես մի քանի անգամ նշել եմ, որ գազի հետ կապված բանակցությունները և քննարկումները իհարկե բազմակողմ է, և ցանկացած հնարավորություն մենք պետք է գնահատենք, և ցանկացած հնարավորություն պետք է հաշվի առնենք։ Այդ թվում այլ երկրների հետ, բայց գուցե ոչ ուղղակի, բայց էներգետիկ համակարգում որոշակի ձևով այո։ Պարոն Գրիգորյան, Իրանի հետ գազ ստանալու և փոխարենը էլեկտրաէներգիա կամ այլ ապրանքներ տալու այս գործընթացն ինչ փուլում է հիմա ստեղծում։ Հիմա ընթացքում այդ գործընթացը, այլ բանը թե հնարավորությունները զուտ ենթակառուցված կային հնարավորությունների զարգացումը, դա այլ հարց է, և այլ հարցը նաև ծավալները, որոնք իհարկե օրակարգային հարցեր են, բայց այս պահին ես որևէ ավելի կոնկրետ բան չեմ կարող ասել դրա հետ կապված, որովհետև դուք գիտեք, որ Իրանի հետ կապված գործարքիությունը բարտերային է, այսինքն գազի դիմաց էլեկտրոէներգիա է տրամադրվում, իսկ էլեկտրոէներգիա մատակարելու համար իհարկե պետք է լինի նաև ենթակառուցվածք որոշակի տեխնիկական պայմաններ։ Իսկ տեսեք, տնտեսվում է, որ ապրիլի 1-ից հետո գազի գինը բարձրանալու, քանի որ ես դուք եւ վարչապետը նման ժամկետ եք նշում։ Ես ձեզ հարցին պատասխանեցի, հիմա դուք ուզում եք ենթադրությունների մասով խոսեմ, չեմ կարող հիմա ավելի բան ասել այդ ժամանակահատվածի հետ կապված։ Որտեղ տնտեսագետներ նշում են, որ այն, որ ասվում է մինչեւ ապրիլի 1 չի բարձրանալու, ուղիղ մեսիջ է, որ ապրիլի 1-ից հետո հստակ լինելու։ Եթե դա լիներ ուղիղ մեսիջ, դա կասվեր ուղիղ մեսիջով, եթե չի ասվում ուղիղ մեսիջով, նշանակում է բանակցումը և կան հարցեր, որոնք դեռևս ճշտ մայ ենթակա։ Այն ուղերձը, որ մինչև ես տրվել է, հաղորդվել է, դա վերաբերում է այն հարցին, որը բոլորիս հետաքրքրում է, դա վերաբերում է տարիֆին, դա վերաբերում է ներքին սակագին։